Ողջույն, ես Սիլվան եմ, Լուսետնակ ստեղծարար կենտրոնի համահիմնադիրը։ Ես Սյուզանի և Էդիսոնի մայրիկն եմ և ուղիղ 6.5 տարի առաջ իմ կյանքը հիմնովին փոխվեց, դարձա մայրիկ, և ուզում եմ ձեզ պատմել իմ փոքրիկ պատմությունը, որով և ձեզ վստահեցնել, որ երեխաները իրենց ծնունդով, իրենց նոր կյանքով, նաև մայրիկների կյանքին են նոր իմաստ բերում, նոր հնարավորություններ տալիս մայրիկին ու նոր դռներ բացում նրա համար։ Իմ դեպքում երեխաներս ինձ մին ուղու բերեցին, որն էլ կարծես թե նախախնամված էր ճակատագրի կողմից։ Երբ երկրորդ բալիկիս էի սպասում, տղայիս սկսեցի մանկապարտեզ փնտրել ու այդ փնտրտուքները շարունակվեցին երկրորդ բալիկիս Սյուզանի մեծանալուց հետո։ Եվ մանկապարտեզից մանկապարտեզ անցնելուց շատ մայրիկների նման շատ մանկապարտեզներ նայեցինք ու վերջում միտքը խաղացավ ունենալ սեփական մանկապարտեզը, որտեղ որ երեխաները կունենան ազատ խաղ ու ազատ կստեղծագործեն։ Եվ քանի որ նախկինում փորձ եմ ունեցել երեխաների հետ աշխատելու, նկարչություն, ձեփագործություն, հեղինակագործություն եմ դասավանդել տարբեր խմբակներում, մտածեցի ինչու՞ չէ, տանս մի փոքրիկ պարտեզ բացեմ, և իմ օգնականի հետ միասին սկսեցինք մի քանի երեխաների խնամել իմ տանը, իմ երեխաների հետ միասին։ Եվ այդ ընթացքում հասկացա, որ ինչ-որ բան է ինձ պատկասում, որպեսզի երեխաների առօրյան ավելի ճիշտ կազմակերպեմ։ Սկսեցի փնտրտուքներս այս դեպքում արդեն մանկավարժության ոլորտում և ինտերնետում գտա ռեջո մոտեցման մասին նյութեր։ Միանգամից սիրահարվեցի ռեջոյին, ինչպես ասում են իտալացիները, ոգեշնչվեցի ռեջոյով ու սկսեց իմ ուղին։ Պարզվեց, որ իմ մանկապարտեզի բացման հետ զուգընթաց նաև Երևանում բացվել է ռեջո մանկապարտեզ, որտեղ էլ գնացի սովորելու և մի քանի ամիս պրակտիկա անցա։ Հետո սկսեցի առաջին հայեր լեզու նյութեր գրել ռեջոյի մասին, սկսեցի տեսանյութեր նկարահանել, նաև վեբինարներ պատրաստել, որպեսի մայրիկներին տեղեկացնեմ, թե ինչ իրենից ներկայացնում ռեջո մոտեցումը, որպեսի կարողանան իրենց երեխաներին ևս տալ այն ամենը, ինչ կարողանում են տալ օրինակ Իտալիայում։ Ապա մեկնեցի Մոսկվա, այնտեղ կայացվող առաջին ռեջո համաժողովին, և այս խուճուշ ճանապարհին հանդիպեցի Քրիստինային, ում հետ միասին արդեն 3 տարի է մեծացնում ենք մեր փոքրիկին, Լուսե տնակին։ Քրիստինան Լուսե տնակի մյուս համահիմնադիրն է։ Եվ այս ամենը չէր լինի, եթե չլինեին իմ կողքին ամուսինս, ով իմ յուրաքանչյուր խնդրությանը թևեր է տալիս, մայրիկս, ով պատրաստ է ամեն րոպե երեխաներիս խնամել, որպեսզի ես կարողանամ և հանգստանալ, և աշխատել, և անչափ շնորհակալ եմ նրանց, որ նրանք մեզ ներդրում ունեն իմ ձեռքբերումներում։ Հիմա երեխաներս հաճախում են Լուսե տնակ ստեղծարար կենտրոն, և երբ նրանց դրսում հարցում են մանկապարտեզ գնում ես, ասում են՝ հա, Լուսե տնակ եմ գնում, գիտես, այդ իմ երազանքների մանկապարտեզն է, ու այդ ժամանակ ես հասկանում եմ, որ ես կարողացել եմ անել այն ամենը, որ իմ երազանքը դառնա նաև նրանց երազանքը։ Այս ճանապարհս իհարկե հարց չանցավ, ու այժմ ևս բարձություններ եմ հաղթահարում, օրինակ դժվարանում եմ օրս ճիշտ կազմակերպել, օրվա պլան եմ կազմում, բայց շատ ժամանակ հետ եմ ընկնում, որովհետև ամեն ինչ չի, որ կարողանում եմ կանխատեսել։ Երեխաներիս եմ դժվարանում աշխատանքից հետո ժամանակ հատկացնել, բայց չնայած մենք ամբողջ օրը նույն տանիքի տակ ենք, ուղղակի իրար հետ չենք, փորձում ենք ամուսինս ու ես հանգստյան օրերին բացի լրացնել։ Դժվարանում եմ նաև շատ մամաների նման տան գործերը լիարժեք կատարել, այստեղ ևս մայրիկս է օգնության հայս հասնում։ Եվ ուզում եմ ասել, որ այս բոլոր դժվարությունների հետ մեկտեղ, երբ ամեն առավոտ բացում եմ Լուսե տնակի դուռը, ու այստեղ տեսնում եմ երջանիկ երեխաների, ովքեր որ արտահայտվում են մանկական բոլոր 100 լեզուներով, հասկանում եմ, որ ես իմ տեղում եմ։ Մայրիկներ ջան, ուզում եմ ասել, որ չվախենակ երեխաների հետ նոր ճանապարհներով քայլել, որովհետև երեխաներ իրենց հետ բերում են նաև հաջողություններ։